Ես էստեղ արձանագրում եմ, որ այս ոստիկանների անգործության պատճառով այս խուժանը հարվածեց իմ դեմքին եւ էստեղ վնասված պատճառը։ Մենք անգամել ենք կրկնումին եկել է սադրելու ուղղված, եկել է սադրելու այդտեղ ինչ որ կարտի կարտահայտելու խնդիր չկա։ Ճանաչում ենք բոլորը ստայնե շառնա։ Ում այդ պայն պետքա որ գասպային գնա այնտեղ պարկի ելու համար հարմար չէ կարողա միամ չէ եթե այստեղ նաև այլ կարծիք ունեցող մարդ գա եւ բողոքի արծա քիչ չեմ տեսնում ոչ մի տիպի ուղղակի չի կարելի մի մարդուն ով որ այսօր փորձում է դատել ասենք նախագահային հա փորձում է դատել ու այդ դատական process-ի մեջ դուք եք գիտեք այդ ամուչի մեջ ոչ մի հիմք չկա այսինքն ուղղակի ժորթի բարերով ասես մարդու գլխին փորձում է սարքել հիմա որտեղ ինքը ինչ որ մեկի խանգարում բայց գասպարին դատարան չէրի կարծես դե գասպարին դատարան չի հայտնել խնդրում եմ հարգելիս ինքը եկել է սադրելու ինքը կարծիք չի հայտնել այստեղ աջակցություն ես մեզ եք հայտնելու հա դատականին այսինքն եթե այլ մարդիկ կան կարծիք հայտնել եթե կան ուրեմն ես իմ կողմից ասեմ եթե ինչ որ մեկը հայտնվի Պաստառով որտեղ գրած կլինի մարդասպան, անձամբ ես լինելու եմ այն մարդկանցից մեկը, որ այդ պլակատը վերցնում եմ, եթե ասեմ տամ գլխի, եթե չէ ճղեմ շպարտեմ մի քիչ։ Ձեր ավտոնը նա։ Սերգեյ Սաժունյան։ Սաժունյան։ Այո։ Շատ լավ։ Հիմա այստեղ ինչ է։ Այստեղ կանգնած էինք, սպասում ենք դինամիկ դատարանը։ Դե դուք անցա 10